Արցախի հանրայինը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Ողջունում ենք բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր են միացել մեզ։ Ողջույն Արցախ նախագծի հոկտեմբերի 23-յան թողարկումն է։ Հաճելի եթեր ենք մաղթում ձեզ։ Տաղանդավոր երիտասարդների զարգացման հիմնադրամը Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի երիտասարդական օպերայի ծրագրի, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և երիտասարդության նախարարության, Արցախի Հանրապետության մշակույթի, երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարության և Արցախի Հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարարության հետ համատեղ ներկայացնում են Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի երիտասարդական օպերայի ծրագիրը Արցախում։ Այո, հենց այսօր հոկտեմբերի 23-ին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Իրինա Զաքարյանի և երիտասարդական օպերայի ծրագրի ղեկավար Լևոն Ջավադյանի կողմից վարպետության դասեր կանցկացվեն Ստեփանակերտի Սայաթ Նովայի անվան պետական երաժշտական քոլեջում։ Մենք էլ արդյոք բաց չենք թողել և սիրով մեր տաղավարում հրավիրել ենք Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիայի թատրոնի երիտասարդական ծրագրի ղեկավար դաշնակահար Լևոն Ջավադյանին, ինչպես նաև Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի օպերայի երիտասարդական օպերայի սոլիստ Անուշ Մարտիրոսյանին, ով 2019 թվականին դասական երաժշտության բնագավառի երգեցողության անվանակարգում արժանացավ Հայաստանի Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակի բարձր կատարողական արվեստի համար։ Եվ Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի օպերայի երիտասարդական ծրագրի մեներքիչ Վասարդյան Հակոբին, ով նույնպես 2019 թվականին դասական երաժշտության բնագավառի երգեցողության անվանակարգում արժանացավ Հայաստանի Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակի բարձր կատարողական արվեստի համար։ Ողջունում ենք ձեզ, ինչպես եք։ Լավ, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալ ենք։ Ողջույն Արցախ, նախ եւ առաջ, շատ ուրախ ենք այստեղ լինել, միշտ բավականին հաճախ ենք գալիս, բայց դե տարբեր պրոյեկտներով եղել ենք, առաջի անգամ 2015 թվականին Լյուբով Կազարնովսկայի հետ, արդեն բարում ենք այստեղ մաստեր կլասեր, վարպետության դասեր, և կոլեջում, և Շուշիում տվեցինք համերգ, շատ լավ, հետո երևի հիշում եք Բերձի Ռեքվիեմներ, արդեն մեծ, շատ մեծ պրոյեկտ էր, և այսպես կարճատև դադարից հետո, չնայած մեկ-մեկ համերգներով մենք ստեղ լինում ենք, օպերան մշտապես ամեն տարի մենք անում ենք ստեղ Շուշիում, հա, Ռեալնի այդ ուչելիշայի բացօդյա արել ենք նախ եւ առաջ Արծվաբերդը, օպերայի բալետ, ռեալականի բալետ։ Արծվաբերդի ժամանակ կարծում եմ բոլոր ներկաները այնքան ոգևորված էին, բոլոր անդաց շուշուկով խոսում էին, լսել եք ոնց էին երգում։ Որտեղ արցախցի նախ եւ առաջ կոմպոզիտորա, հա, Բաբայևը, եւ հրաշալի երաժշտություն է, եւ այդպես բավականին երկար դադարից հետո ինքը վերջապես իր ծննդավայրում ամենակարևորը մենք դա ներկայացրեցինք Շուշիում, և երկում էր գլխավոր տերը Իրինա Զաքյանը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, որը որ այս րոպեին ես իհարկե դուրս եկա գամ տաղավար, բայց ինքը հիմա վարում է այդ վարպետության դասը։ Որն էր այդ վարպետության դասի հիմնական նպատակը։ Բացահայտել նախ եւ առաջ տաղանդների, մասնավորապես Արցախից իհարկե, Արցախի Հանրապետությունից, ես ձեզ կարող եմ ասել, որ մեր երիտասարդական ծրագրում կա մի Ստեփանակերտի ներկայացուցիչ, Մարտիրոսյան Մարիաննան, որը որ բազմաթիվ արդեն հաղթանակներ ունի, ոնց ասեմ, երևի այսպես Ռուսաստանից մինչև նույնիսկ Հյուսիսային Կորեա, որտեղ որ ունեց երրորդ տեղ, և դելֆիական խաղերի ոսկի մեդալակիր, մի շարք մրցանակ, այո, և ես ձեզ մի փոքրի գաղտնիք էլ բացեմ, մեր ժողովուրդը շատ տաղանդավոր է Հայաստանի բոլոր և մարզերում, և Արցախի Հանրապետությունում, մեր 10 մասնակցից 7-ը երևի կարծեմ, եթե չեմ սխալվում, իրանք ներկայացնում են ոչ Երևանը, դա ձեզ գաղտնիք ասեմ, այս տարվա երկու մեր և Նավասարդը Հակոբյան և Անուշը, Նավասարդը Գառնիից է, Կոտայքի մարզ, Անուշը Էջմիածնից, այդպես ձեզ գաղտնիք էլ բացեմ, այո, մենք արդեն տեղյակ ենք, մենք Արցախից, մենք ունենք
մղճանից, մենք ունենք Արամուսից, պատկերացրեք, որտեղից Արցախից բոլոր հայերը միասին հավաքվել են։ Այո, մեր երիտասարդական ծրագրում։ Պարոն Ջավեդյան, ինչ անել, որպեսզի ազգային օպերան կարողանա պահպանել իր ավանդույթներն ու դիմագիծը։ Ես որպես երիտասարդական ծրագրի ղեկավար, նախ եւ առաջ սերունդների փոխ այդ կապը պետք է լինի երիտասարդներից մինչև արդեն մեծ վարպետներ։ Այդ կապը պետք է չկտրվի։ Առաջի հերթին դա է։ Կարող եմ ասել։ Ինչպես անցավ master class-ը, ասում եք, այնտեղից եք եկել։ Դերևս չի անցել։ Դերևս նոր է սկսում։ Ինքը նոր է սկսել, հիմա այս պահին Իրինա Զաքյանն է անցկացնում, ես տաղավարից մի անգամից։ Քանի ժամ եք նախատեսում։ 3 ժամ այսօր։ Շատ հագեցած է մեր իհարկե գրաֆիկը։ 3 ժամը շատ է։ Վաղը ժամը 12-ին մենք Շուշի կերպարվեստի թանգարանում դուք ունեք։ Մեկ ամը եւ 3-ը ժամը 7-ին, այո, Ստեփանակերտում։ Ինչ է լինելու ծրագրում, ինչ եք նախատեսում։ Նախատեսում ենք, գիտեք, այսինքն լայն օպերային եւ ռոմանսներ, հայկական կոմպոզիտորներ, որոնք մեծամասնությունն է կազմում։ Իհարկե նորից Բաբայևի Արծվաբերդնա, որը որ Մարոյի Լացը կկատարի մեր Օֆելիա Համբարձումյանը, այդպես զուգակիցին Օֆելիա Համբարձումյանը, Օֆելիա Համբարձումյանը, Օֆելիա Համբարձումյանը ինքը նույնպես Մասիսից է։ Այսինքն ինքը կկատարի եւ ռուս եվրոպական այդպես ամենապոպուլյար արիաները Անուշը կկատարի, օրինակ Կարմեն։ Ինչպես արդեն նշեցինք, Անուշ, դու Քեչմիածնից եք, Նավասար, դու Գառնից։ Իսկ ինչպես եղավ, որ երիտասարդը ընտրեց օպերայի երգչի գործունեությունը։ Ինչպես ընտրեցիք, հերթով կարող եք պատասխանել։ Ես նոր էի ավարտել երաժշտական դպրոցը, այդ ժամանակ Գառնիում էի, այդպես միամիտ լսեցի Լուչիանո Պավարոտին, հետո Պլասիդո Դոմինգոին։ Սիրարվեցիք։ Հա, սիրարվեցի ու սկսեցի բացահայտել ինձ համար, հետո սկսեցի ես կատարել, փորձել ու հասկացա, որ դա իմն է, ու մինչ օրս ես բացահայտում եմ։ Այդպես ընդունվեցի կոնսերվատորիա, այժմ սովորում եմ 4-րդ կուրսում Սվետլանա Կոլոսյանի դասարանում եւ զուգահեռ արդեն 1 տարի է հաճախում եմ օպերան երիտասարդական ծրագրում Լևոն Ջավադյանի հետ, մենք աշխատում ենք ամեն օր, պատրաստում ենք համերգային ծրագրեր։ Ինչպես հասկացաք, նույնը օրակարգով եք աշխատում, հագեցած օրակարգով։ Պատկերացրեք, մեր համար դա նորմալ է։ Մեր համար ոչ, ձեր գրաֆիկը մեզ համար նորմալ չէ։ Պատրաստում ենք համերգային ծրագրեր, ներկայացումների դերերքերն ենք միասին պատրաստում ենք մրցույթների, ինչ-որ միջոցառումների։ Այս տարի դեկտեմբերին պետք է մասնակցի Նավասարդը Նյու Յորքում արդեն միջազգային մրցույթին եւ ապրիլին մասնակցում է Հյուսիսային Կորեայում ապրիլյան Գարուն փառատոնին։ Իսկ մինչ այդ մրցույթների մասնակցել եք, մինչ այդ մրցույթներ մասնակցել։ Այո, մասնակցել եմ փառատոնների Բուլղարիայում, Պորտուգալիայում եւ այս տարի Յարոսլավլում ստացավ երկրորդ տեղը միջազգային մրցույթում վոկալիստների եւ նախագահական իհարկե մրցանակը։ Դա արդեն նշեց։ Դուք Հանուշ ինչ կասեք։ Օպերան ինքը ինձ ընտրեց։ Մենք ընտրեցինք Գերամ Գրիգորյանի։ Այսքանը։ Չէ, փոքր տարիքից, մինչ այն տարիքից, որ ինքս չեմ էլ հիշում ոնց է եղել, որ երկել եմ դասական երգեր։ Միշտ երգել եմ։ Հետո նա ստացվեց, որ ես նաև նկարում էի, պետք է ընտրեի, կամ նկարիչ եմ դառնում, կամ օպերայի երգչուհի։ Ու այդպես ստացվեց, որ դարձա օպերայի երգչուհի։ Գոհեք, որ դարձաք։ Այո, շատ լավ։ Իմիջայլուց գրաֆիկի մասին, որ խոսանք, այդ գրաֆիկը, որ ասում շատ հագեցած է, 3 երեկոյան ճանապարհորդություն դեպի Ռեյմս, մեր օպերայի բեմում, Անուշը երգում էր գլխավոր դեր, եւ առավոտյան արդեն Արցախի ճանապարհորդություն դեպի Արցախ։ Իսկ դուք առաջին անգամ եք Նավասարդն էլ, այո, երկու Անուշ առաջին, ինչպիսին է ձեր տպավորությունները։ Կարծում եմ շատ քիչ ժամանակ է, որ Արցախում եք, դեռ չենք հասցրել դա։ Այո, ճանապարհով ենք հիացած եկել։ Իհարկե։
դեռ չենք հասցրել այդպես։ Մի քիչ էքսկուրսիա արեցինք։ Ինչպես հասկացա, չեք էլ հասցնի։ Չէ, դա դիվանք ես իրանց տարա, անպայման ճանապարհին։ Ձեր բախները բերել եմ ճանապարհին։ Իհարկե կգնանք Վանկյուղ, այդ ամեն ինչը։ Այնտեղ շատ գեղեցիկ։ Ես կկազմակերպեմ։ Շատ լավ։ Պարոն Ջավադյան, կուզենայի նաև խոսենք ձեր արմատներից։ Մենք գիտենք, որ դուք արմատներով Շուշիից եք, ձեր պապը։ Մի քիչ կպատմեք այդ մասին։ Դու կարծում եմ պատահականություն չկա, որ դուք այդքան կապված եք Արցախի հետ։ Այո, այս ձեր արմատներն են։ Մեր արմատները իմ տղաս էլ այստեղ ծառայում է բանակում, իսկ պապիկս իմ Մովսես Պեկի տղան է Շուշից, և շատ հայտնի ինքը, դժվար է իր ամբողջ բիոգրաֆիան ասել, ինքը շատ մեծ է պետք է լիներ տարիքում, որ ինքը ծնվել է 1891 թվականին, պատկերացրեք, երկու դար առաջ, տենց այդպես է ստացվում, և ես ծնվել եմ իր մահից 12 տարի անց, դա Աշոտ Մովսեսի Տերմը Կրչյանն է, պրոֆեսոր, վաստակավոր գործիչ, հիմնադիրներից մեկը Երևանի Պոլիտեխնիկի համալսարանի, և գյուղ համաբանի մեր այդ ակադեմիայի մա կոչվում է, և Խաչատուր Աբովյանի, և Պոլիտեխնիկ ինստիտուտի, շատ կարելի է իր մասին խոսալ, ինչպես ինքը հաշվում է այդ հենց Շուշեցի, իհարկե բնիկ Շուշեցի, և այդքան էլ հաշվում է երևանցի, այսինքն մեր պարծանքն է մեր տոմի իհարկե, Աշոտ Մայսեևիչ էին, շատ հայտնի մարդ էր։ Իսկ եթե խոսենք հետագա անելիքների մասին, ինչ ծրագրեր ունեք նախատեսված։ Նախատեսված ծրագրեր, իհարկե մենք նորից կգանք ավելի երկար ժամանակով, այսպես մենք հետարքիր պրոյեկտներ ունենք, երևի կապված Տիգրանակերտի հետ, որովհետև մենք շատ ուզում ենք, որ այդտեղ բեմադրվի ամրոցի մասին է խոսքը, Տիգրանակերտում, Տիգրան մեծ օպերան, որը ոչ գրվել է գերմանական կոմպոզիտոր Հասեի 300 տարի առաջ, և շատ հետարքիր կլինի, եթե ինքը այստեղ ներկայացվի, դա դեռ պլաններում էր մյուս տարվա համար, շատ կուզենանք մենք օպերան ամեն ինչով իհարկե կաջակցի և ոնց որ միշտ։ Խոսեցինք, որ անց են կացվում մաստեր կլասներ, իսկ այդ մաստեր կլասները կգրեն շարունակական բնույթ։ Այո։ Թե կախված է իրավիճակից։ Ոչ, կախված չի իրավիճակից։ Ուզում եմ ասել, արդյունքը եթե լինի, շարունակական կլինի, թե նախատեսվում է։ Երիտասարդների հետ աշխատանքը կարծում եմ միշտ է։ Այո։ Մենք արդեն, ես արդեն հիմա նայում եմ լսելով երիտասարդներին մեր ապագա մասնակիցների համար, մեր ապագա օպերայի սոլիստներին եմ արդեն քիչ-քիչ տեսնում։ Շատ լավ, Անուշ Նավասար, դուք, ինչպես արդեն ասացինք, Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից պարգևատրվել եք։ Ինչպիսին են ձեր զգացողությունները, հետաքրքիր է իմանալ։ Պարտավորեցնող է։ Այո, պարտավորեցնող է։ Եթե դու ստացել ես նախագահի մրցանակ, դա նշանակում է, որ քեզ վրա դրել են ինչ որ հույսեր են կապել քեզ հետ, դու պարտավոր ես դա արդարացնել։ Արժանի լինել։ Պետք է աշխատես միշտ։ Իսկ դուք առանձին, բացի թիմային աշխատանքից, ինչ-որ ծրագրեր ունեք, թե ձեր միասին է միշտ լինում ձեր աշխատանքը։ Դերևս միասին է, իհարկե ապագա, նույնիսկ եթե իրանք արդեն դառնան, արդեն մեծ սոլիստներ և երկեն արտասահմանում են, կապը իհարկե ես հույսով եմ միշտ կլինի իրար հետ, և ես իրանց շատ սիրում եմ, իհարկե մեր մոտ մի քիչ ընտանիքի պես ենք արդեն վերաբերմունք, այդպես էլ պետք է լինի, ոնց որ փոքրիկ տրուպա լինի արդեն։ Իսկ որ մեծ դերերով կուզենայիք ներկայանալ դուք։ Իմ ամենամեծ երազանքը, որ Կարմեն լինեմ։ Այդպես շեկլիկ Կարմեն։ Կարծում եմ պետք է իրականացնել։ Իսկ դուք։ Ես այս վերջերս մտածում եմ Ժերնոնի մասին, Տրավիատայում, այո, երկե։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ, որ իսկապես այսքան հագեցած գրաֆիկում ժամանակ գտաք և ներկայացաք ողջույն Արցախի տաղավար, մենք ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում, և ևս մեկ անգամ մեր հեռուստադիտողներին ասենք, որ վաղը ժամ 12-ին Շուշի կերպարվեստի թանգարանում տեղի կունենա համերգ, և երեկոյան ժամը 7-ին նույնպես տեղի կունենա համերգ, այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, բաց չթողեք։
Իսկ մենք ձեզ ցանկանում ենք, որպեսզի դուք ձեր մեծ դերերը կարողանաք կատարել եւ հիացնել մեզ։ Շնորհակալություն։ Իսկ այս պահին սիրելի հեռուստադիտողներ, ժամանակն է, որպեսզի դիտենք Իրինա Հայրապետյանի Արցախի նշխարներ Edge-ը, որը մեր մշտական Edge-երից է։ Իրինան Արցախյան նշխարներ Edge-ի սահմաներում մեզ կներկայացնի մեր պատմական ակումբներից եկող արտահայտությունները։ Դիտենք միասին, որից հետո կվերադառնանք տաղավար արդեն մեր նոր հյուրի հետ։ Մնացեք մեզ հետ։